Նախորդչապատ փաստերի ստուգման հարթակը հետևել է ռուս-ուկրաինական հակամարտության շուրջ զարգացումներին, բացահայտել դրանց վերաբերյալ կեղծ տեղեկատվական հոսքերը։ Բարև ձեզ, ես Դանե Մանասյանն եմ։ Բոլորից հայտնի Կրեմլյան քարոզիչ Վլադիմիր Սալավյովը իր թոքշոուի ընթացքում հղումանելով իտալական աղբյուրներին պնդել է, թե Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Իտալիայում իր առանձնատունը վարձակալությամբ հանձնում է Ռուսաստանի քաղաքացիներին։ Իտալական լրատվական կայքերից մեկը իսկապես նման հրապարակում արել էր, սակայն այլ աղբյուրներ հերքել էին այդ տեղեկությունը։ Իտալական լրատվամիջոցներից մեկը այդ հրապարակման հաջորդ օրը զրուցել էր Զելենսկու առանձնատունը վարձակալությամբ հանձնող անշարժ գույքի գործակալության ներկայացուցչի հետ, վերջինս նշել էր, որ տունը ռուսաստանցիներին և ուկրաինացիներին վարձակալությամբ հանձնելու բացարձակ արգելք կա։ Մեկ այլ բոլորիս հայտնի քարոզիչ Դմիտրի Կիսիլյովի լրատվական ծրագրի ընթացքում էլ պնդում է արվել, թե ռուսական հետախուզության ձեռքում են հայտնվել Ուկրաինայի և ՆԱՏՕ-ի, Ռուսաստանի և Բելարուսի դեմ նախապատրաստվող հարձակման մասին փաստող հույժ գաղտնի փաստաթղթեր։ Ռուսաստանյան fake news նախագիծը պարզել է, որ գաղտնի ներկայացվող փաստաթղթերի լուսանկարները ռադիոէլեկտրոնային հետախուզության համակարգերի և ամերիկյան կորոնա տիեզերական ծրագրի լուսանկարներ և նկարագրություններ են։ Դրանց մասին տեղեկությունները տեղադրված են Վիկիպեդիայում և հասանելի են լավ Wi-Fi ունեցող յուրաքանչյուրին։ А я сейчас вам покажу, откуда на Беларусь готовилось нападение. И если бы... Եթերում են հայտնվում նաև իբրև թե Ռուսաստանի և Բելարուսի վրա հարձակման ՆԱՏՕ-ի ռազմական օպերացիայի քարտեզները։ Պարզվում է, ռուսալեզու տեղանուններով և նշումներով քարտեզները մշակվել են ոչ թե հյուսիսատլանտյան դաշինքի, այլ ռուսաստանյան ռազմական ամսագրերից մեկի կողմից հեռավոր 2009 թվականին։ Շաբաթվա վերջում Propaganda Z հատուկ օպերացիային միացավ նաև անձամբ Ռուսաստանի նախագահը։ Նա Արևելյան տնտեսական ֆորումում պնդեց, թե ի տարբերություն Միացյալ Նահանգների, Դաշնությունում գնաճը նվազման միտում ունի։ Там на подъём инфляция, у нас на снижение. Պուտինը ճիշտ է, Դաշնությունում գնաճը նվազում է, սակայն նա սխալվում է Միացյալ Նահանգների մասով, այնտեղ ևս գնաճը նվազման միտում ունի։ Ռուսաստանի նախագահը նաև նրբորեն շրջանցում է այն, որ Ուկրաինայում պատերազմի մեկնարկից ի վեր իր երկրում, ի տարբերություն Միացյալ Նահանգների, տևական ժամանակ գնաճը երկնիշ ցուցանիշ ունի։ Եվ վերջում, ՎԻՊՄ-ը ամփոփել է նաև Ուկրաինայում ռազմական գործողությունների մեկնարկից ի վեր ռուսաստանցիների, ուկրաինացիների և բելարուսցիների միգրացիոն տվյալները։ Պարզվում է, նախորդ տարվա համեմատ ավելի քան 2 անգամ շատացել է Հայաստան եկած ռուսաստանցիների և 3 անգամ բելարուսցիների թիվը։ Հայաստան ժամանած ուկրաինացիների թիվը աճել է աննշան 5%-ով։ Այսօրվա համար այսքանը։ Բաժանորդագրվեք մեզ սոցիալական ցանցերում, հղումները գտեք մեկնաբանություններում։ Կհանդիպենք։